մեջ ենք, պատերազմի մեջ ենք։ Պատերազմի մեջ ենք։ Շահագործում ու ոչնչացնում Հայաստանը։ Հենց էդ է, թողեն։ Սերժիկը երկնքից չելավ։ Սերժին էլ, ուրիշին էլ։ Հայ ազգի մասին պիտի մտածեն, հայ ազգի մասին պիտի մտածեն վերջի վերջո։ Էս ինչ է, էս 30 հոգով չեն կարա։ Պետությունը մնում է պետություն։ Ուրիշ ոչինչ։ Րաֆֆի Հովհաննիսյանի հացադուլը չի փոխի իրավիճակը։ Ես երկուս տգնոր կգամ տրուսիկ մայքով ու այնտեղ կպարգեմ։ Ես էլ հաց չեմ ուտի։ Թող այն պարգողն էլ չուտի։ Տեսնանք ով ոչ կլինի։ Հələ տեսնենք։ Գալուստ Սահակյանին ասա տղերքը գոնե բանակում ծառայել են, մենակ Ինչի հանգիստ եղներ վրեն թողել։ Շարնազանովը բանակում չի ծառայել, բայց հերոսի կոչումներ ա ստացել բանակից։ Էդի ես արդեն Պատկերացնում ես, թե ինչ ա նշանակում, ինչ երկրում ենք ապրում։ Հանգիստ։ Ուրեմն դու ամենախելոքը դու ես, սրանք ոչ մեկը չի։ Չէ, բոլորն է խելոք։ Ինձանից բոլոր խելոք։ Ուրեմն սա էլ բան։ Ես չեմ կարա համբերի։ Ես 32 տարի հանցագործության դեմ եմ պայքարել։ Իսկ նրանք ինչ են արել։ Թալանելու համար են գալիս։ Ով, ով։ Ով? Ում որ որոշ մարդիկ ձայն են տալիս։ Ում, մի քիչ մանրամասնեք։ Ում նկատի ունեք։ Չգիտես ովքեր են։ Դուք ում նկատի ունեք։ Բոլոր։ Ում նկատի ունեք, որոշ մարդիկ ձայն են տալիս։ Ում նկատի ունեք։ Ում նկատի ունեք։ Ինչ արել, թող տղեն էսա բանակ ծառայի։ Տղեն թող էսա բանակ ծառայի։ Ասեմ ես ով ա թալանչիները։ Տիգրան Սարգսյան, Սերժ Սարգսյան, Հովիկ Աբրամյան, Տարոն Մարգարյան, Թող մի հատ էլ Արկադի քաղաքացիություն Ղուկասյան, ընդունի, նոր ծառայի։ Քոչարյան, հիշի թե սաղ մի խումբ են, մի կամա, թալանչիները Հայաստանի 70% Քոչարյանի ժամանակ Անսախ դրա ձեռքին ա։ Մենք մերժում ենք, տունս կորավ, Տունը քանդեց չկա ինչ։ Քոր Պետրոսյան։ Տեր Պետրոսյան քանդեց երկիրը։ Տեր Պետրոսյան։ Ու էդենց էլ շարունակվում։ Շարունակվում է Տեր Պետրոսյանը։ Նրանց մնացորդներն են։ Այ քո խեղճը կտրվի, մեռան։ Մենք բոլորս քեզ հետ համամիտ ենք, մի գոռա։ Էներգիա Ես չեմ վախնում։ Ես պայքարել եմ 35 տարի հանցագործության դեմ։ Հիմա էլ պետք, ես չեմ վախում, ես մենակ եմ։ Ես մենակ եմ։ Հիմա կարծում Հեքուս տրուսի մայքով կգամ այստեղ պարգեմ, այստեղ։ Քեզ ով ա բռնելու, որ ճիշտ ես վախենում։ Քեզ հետ համամիտ ենք մենք։ Հա, ինչի քան անգամ ասել է ինձ քեփ է։ Ախպերս, քո հետ մենք Որ համամիտ ենք։ կետերից են գալիս, կետերում կանգնած են, անհարմար է, մի Մեր դիաշորերով բոլորս քեզ հետ համամիտ ենք։ Երեկա էլի, հայ ազգը առանց էդ էլ տանջված է, ինչ է։ Լավ, ինչ կներեք, էլի։ Արդեն հասցրել են, էլի։ Տեր Պետրոսյանի ժամանակ։ Հիմա դուք ուզում էիք, որ Րաֆֆի Հովհաննիսյանը ազատեր Ազատության հրապարակը։ Կարծում էիք, որ հացադուլը իրավիճակ չի փոխի, հա։ Ոչ մի բան չի փոխի։ Հիմա ուզում եք ասել, Րաֆֆի Հովհաննիսյանը գնա այստեղ։ Հացադուլ։ Պետության մեջը ոչ ոք Թուրքիան չկարողացավ հայի վրա, էս 30 հոգի կարա։ Ուզում եք համակերպվել, հա? Պետք է համակերպվի Հա, հա։ ամեն ինչի հետ։ Հա, ընդունել են, հələ մեկ-երկու տարի որ չէ, ես ինքս կետամ Սերժ Սարգսյանին, ես ինձ կխեղդեմ։ Հիմի գնա ասաց, տատիկը, Էն ոնց է, էն ընտրության ժամանակ։ Այ մարդ 5000 փողով դու արդեն ձայն ես տալիս։ Էսի, ես չեմ տալիս։ 110 միլիոն փողը վերցրել չի կարա տակից դուրս գա։ Հենց ինքը։ Չէ, չէ, չէ։ 130 ա վերցրել, դու սխալ ես ասում։ Նրա տակից դուրս։ Հանգիստ եք։ Դա քեզ հետ ինչ։ Ձեր անուն ազգանունը կասեք։ Ներողություն, Ձեր անուն ազգանունը։ Տեր Պետրոսյան եկել էին ոտին որ երկու